անցյալ տարի տուրիստների քանակը կտրուկ նվազեց Գյումրիում, որովհետև մարդիկ չեն գալիս ամեն տարի նույն բանը տեսնելու։ Եվ ինչ մենք տեսանք, փոխանակ ինքը ծրագիր ներկայացնի, ասենք ինքը այնքան արհամարհած ունի գյումրեցիներին, որ ասենք 7 տարի առաջվա իր հին պլաստինկեն միացրեց, այդ հիմար թեզերը, կուլակաթափ եմ անելու, ռենջից ռենջ եմ հետ բերելու, Բրաբուսից Բրաբուս ցինիկ ժպիտը դեմքին, այդ ում է ինքը ապուշի տեղ դրել։ 7 տարի է այդ անասունությունը ոչ միայն գյումրեցին, այլ նաև ամբողջ Հայաստանի Հանրապետությունը լսում է։ Ինքը այնքան ամոթ չունի, որ չի հասկանում, որ ամեն տարի նույն արտահայտությունը անելով ինքը նաև վարկաբեկում է իրեն։ 7 տարվա մեջ մի հատ Ռամզես երկրորդի ժամանակաշրջանի 18,000 դոլարանոց մի հատ Range Rover է հետ բերել։ Հին։ Հետաքրքիր է, այդ Range Rover-ը հետ բերելու համար Հայաստանի իշխանությունները որքան գումար են ծախսել քննիչների, հետաքննիչների, դատախազների, չգիտես ում վրա, որ այդ Range Rover-ը հետ է եկել է 18,000 դոլարանոց։